Բարև ձեզ, Մարտավարի, այսօր կխոսենք մեդիա փորձագետ Սամվել Մարտիրոսյանի հետ։ Սամվել ջան, խոսք եմ տալի, հաղթանակից հետո սեղան գցեմ։ Գիտենք, որ համացանցումը պատերազմի հայտարարված մեզ, կոտրվում են կայքեր, արվում են պրովոկացիոն հայտարարություններ։ Մի խոսքով, այս թողուբոհի մեջ ուզում եմ մենք հասկանանք, ինչ կարելի է անել ինտերնետում, իսկ ինչ չի կարելի անել ինտերնետում։ Սկսենք դրանից։ Սկսենք։ Հարցը միանգամից ասեմ, նենց չի, որ շատ հեշտ է, որովհետև գնալով այդ կեղծիկ սարքողներն են վարժվում, էլի։ Բայց կա մի քանի այսպես ստանդարտ բան, այն ինչ անի, հասարակ միջին հայ մտավորականը կամ քաղաքենին, ով իրան ոնց համարում։ Քաղաքացին, այսպես ասեմ։ Այո։ Առաջինը դա այսպես ճգնաժամային պահերին դա ոնց ասեմ, քրտն է, այսպես ասած։ Այսինքն պետք է կտրել քեզանից այն աղբյուրները, որոնց մասին դու չգիտես, թե դա ով է։ Չես իմանում, այն նենց ոնց որ մտնում ես սուպերմարկետ, տեսնում ես անհայտ ծակումով ինչ-որ մի ուտելիքը, միանգամից չես չես առնում։ Չես առնում, չէ՞, գոնե հարցնում ես։ Կարող առնես, բայց գոնե երեխու վրա չես փորձի։ Գոնե կարտաս ինչ է։ Այսինքն, ընտրում ենք մի քանի լրատվամիջոց, որը մենք մինչև հետ էլ կարդում ենք, կան հաստատ, որոնց վստահում ենք։ 3-4 հատ, ինձ թվում է, ես անուններ չեմ տա, որտեղ ամեն մեկս մեր նախասիրությունները ունենք, վերջիվերջո չմոռանանք Հայաստանը, այսպես քաղաքական պարակտվածություն կա, մեկը էս թևի լրատվամիջոցացումը, մեկը այն նորմալ էս պահին դա գուտվի։ Ընտրում ենք մի քանի լրագրող ու փորձագետ, գիտենք տենց մարդկանց, հա, որոնք սոց ցանցերում էլ կան, գրում են, կարելի է իրանց հետևել։ Տեսել ենք, հետևում ենք։ Ու տեսել ենք, այսպես հա, ու համոզված ենք, որ այդ իրա հաշիվն է նաև։ Եվ կա մի քանի այս պահին կոնկրետ պաշտոնական աղբյուր, հա, պաշտպանության նախարարության Արծրուն Ավանիսյան ու Շուշանը, խոսնակը։ ԱԳՆ-ից Աննան Նախդարյան, այսպես անուններն եմ տալի, մարդկանց, այլ ոչ թե կառույցներ, որտեղ վերջիվերջո մարդկանց գիտեն, կոնկրետ։ Բացի իմանալով ավելի դուրեկան է լսել Աննան Նախդարյանին, քան ինչ որ կարդալ մամուլի արտագրություն ԱԳՆ-ից։ Կա միասնական տեղեկատվական կենտրոն, որի հետ մենք մինչև վերջերս առնչվում ենք, առաջուր կորոնավիրուսի առավոտը նայում ենք, քանի հոգեվարակված, հիմա ոչ ոք։ Հիմա դեպի մոռացա գրաված։ Ես նոր հիշեցի, որ տենց բան կար կորոնավիրուս։ Այդ աղբյուրներն են, մնացած ամեն ինչ, եթե կարդում ես, դու պետք է ոնց որ մտքում պահես, որ սա կարծիք է, կարող է կերտիք է, հաստ չի, հա։ Մեկ է տեսում ես ինչ-որ մեկի ստատուսը սկսում են տարածել ու կարծես թե դա հը մեկն է ասել։ Դու հարցնում ես ով, հա, ասում են չգիտեմ, մեկը գրել էր, որոշեցինք տարածել, դրա վառ օրինակը, որ չոր մեկը դրել է այս համահայկական հիմնադրամը ուղարկել է SMS, որ 8000 համարին ուղարկեք կարճ հաղորդագրություն ու 1000 դրամ կնվիրաբերեք Արցախի այս հիմնադրամին։ Մեկը կախել է ժողովուրդ, ադրբեջանցի խակերներն են, նրանք այնց խայով են, չէ՞ սիրում գրել։ Նայում ես 3000 հատ շեր արած։ Առաջինը այս գրողը որտեղից է վերցել, որ ադրբեջանցի խակերներն են, հա, հոտ էր գալի այդ SMS-ին, ինչ ես դու որոշել, մյուս տարածողները ինչու են որոշել, որ այս մարդը վստահել է աղբյուրը, հերիք է բացական ճակատով ինչ-որ մեկը գրի, սա սկսում են տարածել։ Ու դա հազարական խոսել ենք, եթե հա չի օգնում կարծես, գիտես։ Չէ, օգնում է, ուղղակի քիչ է օգնում, վերջիվերջո կան մարդիկ, որոնք տախտակ են։ Իմ անձնական օրինակով բերեմ, հեչ անձնավորված չեմ ուզում անել, տախտակ ես իր քեզ իշես, հա, էլի, ունենց, քանի որ ես չեմ նեղվում, հանգիստ կարամ խոսամ, ինչ-որ վիդեո է այս օրերին, հա, ինչ-որ բան են հարցնում, ոնց անել, ես բացատրում եմ, մեկնաբանությունները միշտ մի քանի օքի գալիս են, այդ ղզիկը ականջողով ողա, սրանք եք լսում եւ այլն, հա։ Հիմա այդ մարդուն, որը այս ամեն ինչից մենակ ջոգել է, որ ականջից ականջող է, դու ինչ կարող ես բացատրել։ Հա, պարզ է։ Միգուցե ինչ որ քարչիցը 8 լիտր հոգնան կարող է դեպի ուղեղ արյունը շատացնի, այսպես շրջանառությունը եւ հա, բայց այսինքն կան մարդիկ, որոնք ինչքան ուզում ես, ինչ ուզում ես, ինքը
Մինչև հիմա ցենք բազմապատմա նախյուսակի դեմա պայքարում, հա։ Դեմ չեն խոսում, ասենք ինչ որ։ Բայց գլոբալ առումով մարդիկ քիչ-քիչ կրթվում են։ Ուղղակի մեր վատ ինչն է, մենք անպայման ցենք մի բան պետք է լինի, որ հասկանանք։ Որ սկսենք թափով կրթվել, էլի։ Օրինակ նայ, այն ադրբեջանցի գեներալի մասին այդ նուրը, որ բռնել են իրան, հա, այդ բարխուդարով է ինչի՞։ Աննել չեմ հիշում, ասեմ, կարևոր չէ, բյուլբյուլ օղլին չէր, այդ հաստատ մնացած։ Հա, ինչ որ բռնել են, այ հիմա դա պարզվեց, որ դա ադրբեջանցիներն էին տարածել։ Ինչի էին տարածել, ասենք։ Կարո՞ղ ես ազնվորեն ասած, այդ բանի թելով չեմ գնացել, որովհետև այդտենց էլ չխորացա։ Սկզբ նախյուրը չհասցրեցի բռնացնել, ու սենց գնաց այս տարապիտակ արդեն Facebook-ում չես հասցնում գտնել, էլի։ Բայց տես, օրինակ բերեմ, մյուս բանը, որ շատ ակտիվ տարածում են, ու ամենավտանգավոր բաներից մեկն է ձայնային այս հաղորդագրությունները։ Messenger-ով ինքն էլ տենց գրես, եթե դու հոդված ես share անում, հələ մարդիկ պետք է գան, կարդան, մտածեն, նոր share անեն, այս ձայնայինները գցենք երկու Եվրոպեանոց ձայնային է գալի, թափով լսում է ու սաղ ընկերներին դնում ճպ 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 ճպ, այդ էլ հեշտացնում է այդ անտերը, չէ, հեշտ է։ Ու բացում ես, մեկը գրած է Ժոր ջան, այսօր ժամու 12-ից մինչև ժամու 4-ը կոմպյուտերները ու հեռախոսները անջատեք, ռադիացիա է գալի։ Որ դու տենց բան անես, դա քո դեմքի արտացում, ու կասենք հումոր, բայց զգում ես ու լուրջ է, հա։ Այն ի խորոց Լյարթո, հա։ Մի հատ այտենց բան կար, սովետի ժամանակ այտենց իրար բան էին անում, կատակ էին անում, էլի պրիկոլ էին անում, զանգում էին, ասում էին, բանա պատստանցիան վառվում է, հեռախոս։ Չէ, հեռախոսը դրեք։ Հեռախոսի տրուպքեն դրեք ջրի մեջ։ Ջրի մեջ, ոչ չվառվի։ Պատկասում տատս արել էր։ Ես էլ այտենց տատ գիտեմ, իմ համադասանց ու տատը արել էր։ Տատիս շատ մտտում են տուն, տեսնում են Լիզա տատիս դրել է վեդրոն, կոխել է հեռախոսը ջրի մեջ, Լիզա ինչ ասեմ, բացածին սենց հետո ծիծաղացին, բոլորը բլա ասել տատս հասկացանք։ Մեծ կիներ, ոնց որ առանձնապես դրոշ չէր ավարտել, բան։ Ոնց կարելի ասենք, մի անգամ կոմպյուտերով ռադիացիա ոնց կարա ասել, ասենք։ Մինչև հիմա օֆիսներ կան, որտեղ մոնիտորի կողքը կակտուս է դրած, դու ինչի մասն ես խոսում։ Հա, այսինքն կակտուսը քաշում է այս բանը։ Այն երբ որ այն լամպովի բաներն էին, մոնիտորները, որ ասենց ոտի տնգնում է ու մի անգամից ռեանիմացիա։ Դրանց կողքը դնում էին ու ինչ-որ այնց լեգենդ կար, որ կակտուսը քաշում է, հետո իրա հենց կարելի է երևի բան, տեկիլա քաշել գցենք։ Բայց ուրան քաշել։ Հա, բայց այս նորերը, որ ընդհանրապես ուրիշ բան, մարդիկ գինեն, որ եթե մոնիտորա, ուրեմն ռադիացիա է, դա ռադիացիա, ուրեմն կակտուսա, ու տենց մնացել է, էլի։ Լավ, ուրեմն պայմանավորվեցինք, կարդում ենք եւ շեր ենք անում միմիայն այն կայքերը, որոնք որ մինչեւ այդ լսել ենք, տեսել ենք, այդ մարդկանց գիտենք։ Այո։ Եվ ասենք, ու հասած եթե անգամ դուրեկան ինֆորմացիա չի, բայց գիտես, որ այդ մարդուն գիտես, այդ բանը ասել է։ Այդ ինչալոց այդ դուրեկանն էլ է շատ հետաքրքիր ֆենոմեն, նորությունները կամ ինչ որ տենց նյութեր կարդալուց ու տարածելուց։ Միշտ պետք է ֆիքսել, որ դու ենթագիտակցուրեն։ Ուզում ես, եթե լավ բան է, ուզում ես կիսվել։ Օրինակ այդ նույն ձայնայիններով, ինչ որ գալիս է ձայնային, Ժոր ջան, Գետաշեն արդեն վերցրել ենք, ես իմ շարժում ենք առաջ, մյուսը արդեն գրում էր Կիրովաբատնա գրավում, բան։ Դե լավ դուրեկան է, հա, հաճելի է։ Ու սկսում են այդ տարածել, որ առանց խորանալու էլ է Գետաշենը վերցնել։ Բայց այդ մի Բաց չի իհարկե, բայց վերցնենք հետո։ Վերցնենք դու Պաշտպանության նախարարությունից կարծեմ ինչ որ մի լուր կար, որ չի կարելի նկարել են ավտոբուսները, որոնցով որ մեկնում են մեր տղաները։ Ընդհանրապես ռազմական թեմայի շուրջ, դες սովորաբար դե եթե ասեմ ռազմական թեմայով մի նկարեք բան, ի՞նչ է մարդ մտածում։ Ես Երևանում եմ, ի՞նչ կպետք է նկարեմ։ Առաջնագծում չեմ, ուրեմն ինձ ամեն ինչ թույլատրվում է։ Բայց այսօրվա պատերազմը շատ բան է, էլի, ամբողջ տարածքով է ընթանում։ Այդ նույն է դրոնը, որտեղ ասես կարող է հայտնվի Վարդենիսի ավտոբուսը, արդեն կա օրինակ, հա։ Եվ եթե դու live ես մտնում ու ասում ես տղեկը գնացին, բան, այնտան, ու ասես հիմա գնում են ստրասով, բա։ Դու ինչ ես իրանց ցույց տալի մի անգամից։ Առաջինը ժամը
Երկրորդը, որ մայրուղին է, իսկ դա շատ իրանք սաղ նկարած ունեն։ Հասկանում ես, չէ՞։ Իմա շատ է շատ Google-ով մտնում ես սաղ տեսնում, ես է կարամ նա ձեր։ Բացի Google-ից ես ֆուրերը, որ գալիս են Պարսկաստանից, մեջ չկան նաև ադրբեջանցիք շոֆերները։ Հասկանում ես, չէ՞, որ մեջ չկան, մի հոգի էլ, որ ճամփին նկարի, ես այդպես շատ սիրուն տեսել եմ, ինքը նկարելով հերախոս այդպես բաց քշում է։ Մայրուղին գիտի։ Իր համար կարևոր մի բան կա, ինչքան էլ ադրբեջանցիներ ասում են գազան են եւ այլն, բայց իրանք պարզա որ քաղաքացիական ավտոբուսին արվածել չեն ուզում։ Այս պահին իրանք պետք չի այդպես բաներ անել։ Կարող է հանգարցակի լինի, բայց թիրախավորված չեն ուզեն անել։ Բայց իրանք տեսնում են նաեւ նկարած այդ ավտոբուսը, գույները, մարկան եւ այլն, արդեն կարող են հասկանալ որ սա արդեն զորակոչիկների ավտոբուս է։ Քաղաքացիական չի այլ զորակոչիկի, իսկ այնտեղ Պալատ Բիլբիլօղլին նստած է, նայում է։ Շատ, այսինքն դու քեզ թվում է, որ դու թիկունքում ես ու ռազմական թեմայի հետ կապ չունես, բայց ունես։ Իրականում։ Էլ օրինակ ես մի քաղաքից գալիս եմ Երևան Կիրակի, հա, ճամփին տեխնիկայի շարժ կար։ Շատ հավեսով կարային նկարեի, տղեք կան, ուֆ, տակը լայքեր, կոմենտներ, չէ՞, եկա кайֆա, բայց մեն անգամից ցույց ես տալիս, որտեղից ինչ է շարժվում, նույնիսկ այդ ազգբանակ գաղափարը իրականում դա օթի մեջ գաղափար չի, դա իրական մենք իսկապես բոլորս մի հիմա մի օրգանիզմ ենք, եւ դա կարեւոր չի, դու առաջնագծում ես, թե ստեղ նստած ես։ Հիմա այսօրվա դա եթեր բնականաբար տեստելու են ամենտեղ, հա։ Այսօրվա հիբրիդային պատերազմի ամբողջ իմաստներից մեկը այն է, որ առաջնագիծ չկա։ Չկա։ Ինքը ամեն տնով կարող է անցնի։ Դե դա չենք էլ մինչև հիմա երրորդ օրն է, երևի թե 4-րդ օրը սա դուս կգա մեզ եթեր։ Բանը պիխոտը ասածը դեռ չկա, հա, տենց որ մարտիկ ուրա։ Նու ինչ որ տերերում միգուցե կա փոքր, բայց հիմա այդ պատերազմը չի։ Բոլորը նստած են համակարգիչի դեմ, բոլորը տեխնո, ասենք, տեխնոլոգիաներով, ասենք, իրար հետ կրվում են։ Իսկ էս ինտերնետ ասած է, էս այլանդակությունը, հա, ինքը բավականին շատ լուրջ զենք է անեց, ոնց որ ամենասկզբից, երբ որ հոսանքը մարդիկ այսպես հորինեցին, հա, եւ այդ լայֆերը, բաները մի քիչ զուշ եք ամենեն։ Բայց դե էլի, սենց ոտի վրա արագ, ոնց որ թե ինչ որ մարդիկ սխալվեցին, իրար բացատրեցին, հիմա այդ ալիքը նստում, հա։ Եկե ճիշտ կլներ, որ էս ամեն ինչը դպրոցներում։ Սկսվում է, արդեն ծրագրերում ներառվում է, հա, այս ամեն ինչը, բայց դե գիտես, էլ կրթությունը իներտա, հա, մինչև գրվի։ Գիտես, մի բան էլ, միշտ երբ որ ես տեսնում եմ, շուտ տարածեք, քանի չենջնջե։ Դե այդ հարցը հաստատ։ Հաստատ մի շուտություն է։ Չէ, այդ ավելին ասեմ, դա ուղակի նշանակում է, որ չի կարելի տարածել։ Որ չի կարելի տարածել, դեռ ավել անգամ չի կարելի բացել, ասենք լավա որ չբացես, կամ լավ, ղալատ է սարը, բացել ես։ Փակի։ Ուրեմն ձեր փակի, ձեր կարծիքով ասենք ԱԱԾ են կամ ՖԲՌ կամ ԿԳԲ-ն կամ չգիտեմ, նույն Սամվել Մարտիրոսյանը ասենք չի կարա, հա, ասենք այդ ջնջել տա կամ եսի ինչ, ու ձեր ասածով պետք է տես տարածվի կամ չտարածվի։ Հասկանում ես։ Դե ինչ որ խայծեր են, նույնիսկ ասեմ քեզ, որ օրինակ Facebook-ը տենց վերնագրերով հոդվածները հատուկ ցուցադրումները գցում է։ Օկեյ, հայերենով հələ չեն անում, բայց անգլերենով եթե տենց գրես, ինքը ուղղակի մարդ ցույց չի տալիս։ Ուղղակի տենց հոդվածներ գրող անգլերեն է չգիրեն, էլի որ գրեն։ Հա, դա չէ, իրանց մոտ են տենց բաներ անում, ուղղակի նես չէ՞, որ հա, մենակ դա, բայց այդ սկզբունքներից մեկը իրականում է զապատեգակացություն, բան ամենամեծ խնդիրը այն է, որ ոչ միայն դու չսխալվես, այլ ուրիշներին էլ չվարակես։ Այդ չտարածելը, չստուգված բանը շատ կարևոր սկզբունք է, էլի։ Կարևոր է, լավ, գոնե այսօր ոչ մի բան մի տարածեք, էլի մենք չէ, դա էլ մի բան չի։ Այսինքն մենակ տարածեք, չգիտեմ, պաշտպանության նախարարության, ասենք, օֆիցիալ տվյալները, հա, ինչ որ պետք է տարածել։ Դա ինչ որ բաներ կա, որ պետք է, օրինակ, ժողովրդը հիմա մտել է Twitter, ունենց հավեսով լցնում է։ Ինչ։ Ես Twitter չունեմ նա։ Լսի, դե Twitter-ը ինչով է կարևոր, գցենք, երբ որ Facebook-ում դու գրում ես, ինքը մնում է
մերոնց մեջ, ոնց որ ասած, Facebook-ի կառուցվածքը տենց է, իբր կա ես իմ ինչ կան շերել, որ դուրս գա, կցենք վրացիկ տեսնեն, դու ես իմ կամ ռուսները, հա, ինքը փորձում է իր ալգորիթմը նենց անում, որ ցույց տա, այն մարդկանց, ում դա հետաքրքիր է, ու ենթադրում, որ սենց քիպլիկ բան է. Twitter-ը հակառակ ինքը սարկած է, որ բոլորին միանգամից երևա, և ինչ որ մեկը որ հետաքրքրված է, օրինակ եթե դու ուզենաս իմանաս հիմա Tiflis-ում ինչա կատարվում, Facebook-ով առհատ է կջոգես։ Ես Twitter-ը շատ արագ հավաքում ես hashtag-երով, ու հենց այդ պահին տեսնում ես, կարաս այնտեղ որոնես, որ հենց վիդեոներ ցույց տաք, ես կարաս հենց այնպես, որ ցույց տային ամենաազդեցիկ մարդկանց, որոնք այդ թեմայով գրում են այս պահին, հա։ Դրա համար Twitter-ը այսօր այն հիմնական անհատների հետ կապված մարտադաշտն է, երբ որ տարածվում է տեղեկատվություն ոնց որ աշխարհի համար։ Ամեն թևն անում ամենք։ Ու տենց ինչ որ աննկարագրելի ձևով աճել հայկական Twitter-ը, ու շատ մազալու process-ներ են, կողքից եկել, գցենք ադրբեջանցիներին, թուրքերն են օգնում, պակիստանցիք, պակիստանցիք որ մտան, կողքից հնդիկները մտան, այսօր ինձ օրինակ Հնդկաստանի գլխավոր շտաբի պետի օգնա, բան այն ոնց է զամը էլի, ոնց են ասում, տեղակալ նախկին, գեներալ, ես իմ ինչ նարասինք, սիանուկ սինք, ինքը ռետվիտ արել, ուսր զարմացա բան, խի բան, բայց հնդիկները տենց, քան որ պակիստանցիք ադրբեջանցիներն են օգնում, իրանք էլ ինքն են այս կողմից են օգնում, տենց, սենց լուրջ… Կամաց-կամաց կտեղափոխվենք Twitter-ի, TikTok-երի մասին ինչ կասես։ Լսի, TikTok-ը աշխարհի ամենատարօրինակ սոցցանցն է, բայց դե գցենք նույն բանը 2 տարի առաջ Instagram-ի մասին էինք ասում, էլ այնց հարմարվելու բանը։ Չես կարող ջնջես ինչ որ բան որ գրել ես, հա, տես բան կա։ Լսի, ասում եմ ասես չեմ էլ փորձել։ Դենց այդքան այսություն չեմ արել, հա։ Հավանա այն դեպս երեխեքը շատ էսպես տարված են դառնում, երեխեքից եմ ասում։ Երեխեքից սկսվեց, այսինքն եթե անցյալ տարի ասեր TikTok-ը ինչ ասի, կասի մալալետկի բան, քո երևի քո համար չի, հա, պլաստիկի համար։ Չէ, ադնակլաստիկը եկա ձաձաներն են քշում, հա։ Ինչ ես խոսում, հա։ TikTok-ում անցյալ տարի տենց 6-րդ, 7-րդ, 5-րդ դասարանցիներն էին, տենց ոնց որ կարաոկե են, երգում էին, բերանը բացում ես տենց ոնց որ բան, հա, մեծ պրիմիտիվ են բացատրում, մեծ մարդկա շատ բարդ կլիպեր էր սարքում։ 15 վայրկյան։ Հիմա մի ռոպե էլ կարա առնի։ Բայց մարից մտավ երիտասարդությունը, հետո տարիքով մարդիկ, ու հիմա տատիներով, բաներով, ու արդեն Հայաստանում են, էլի, ինչ որ տենց հայտնի տատիներ կան, բան։ Բայց այս բանի վրա հələ Տավուշից սկսված, այնտեղ քաղաքականացվեց, այսինքն այս ռազմական թեմաները մտան, այն կողմից էլ, մեր մոտից էլ։ Ու Twitter-ի վատը ի՞նչն է։ Երեխեքի համար, էլի։ TikTok-ի թե Twitter-ի։ TikTok-ի։ Երեխեքի համար Twitter-ը ահավոր անհետաքրքիր է իրանք դեռ։ Հա, դու Twitter-ը ասացի։ Հա, Twitter-ը ասացի։ Հա։ TikTok-ը։ Ուրեմն, նայ, Instagram-ից կաս, էլի։ Այնտեղ դու մտնում ես, ինչ որ մարդկանց follow ես անում, հայերեն ասած, ու տեսնում ես իրանց գրածները, մենակ, նկարները։ Եթե շատ ուզենաս դրանց էլ ինչ կա, չկա, մտնում ես այնտեղ, սենց են որոնելու նշան կա, discovery կոչեցալը, այն էս էլ ինչ կա չկա ուրիշների։ TikTok-ը հակառակ ձևով ասած, դու են էլ ինչ կա չկան ես անդադ տեսնում, որպես առաջնային։ Ու ինքը քեզ ցույց է տալիս, ինչ որ խարախուրա մարդկանց, ինչ որ կորեացի ա մեկը հայտնվում, ինչ որ ամերիկացի բան, հա, ինքը ինչ որ նայում ա քո հետ ակրկրությունները, ում ես լայքել, ում ես շեյեր արել եւ այլն, ըստ այդմ փորձում ա քեզ համապատասխան բան անի, ու այդ բերմանը որ ահա որ շատ ադրբեջանցիների է մեզ ցույց տալի, իրանց էլ հայերի, ու անցած է սենց այլ մատով թերթելով գնում են, սքրոլ են անում, դիակներ, բաներ, էլի ինչ ասես կարողերի բան։ Լավ, մենք տեսանք, որ մեզ շատ ու շատ կայքեր ջարդեցին, մենք այդքան անպաշտպան ենք, ուրեմն այս կայքերի պահով ասեմ, իրական դա մի հարցակում է եղել, կոնկրետ մի մարդու account-ին, որ այդ կայքերի հետ կապված մի համակարգ էր աշխատած։ Այսինքն այդ մի օքի, մի հատ IT-շնիկը արեց այդ սախ։ Չէ, այդ մի IT-շնիկի account-ի մեջ են մտել, այդ սախ կայքերը, որ ինքը սպասարկում էր, հա։ Հա, մերոնց ինչ-որ մեկի կարող է ջարդել ու սա ջարդել։ Այսինքն իրական դա ոչ թե մի
ոչ թե 100 սայթ են կոտրել, այլ մի հատ ով մտել էին, դա հիմա կողքից նայելու համար կապ չունի, բայց ուզում եմ ասել, նույնիսկ չի որ հա, ուրեմն զարմացած ես, ահագին ծանոթ կա եւ լիքը լրատվականներ եւ այլն, բայց հիմա վերականգնված է, շատ արագ մի ժամա գործ էր էլի ինչ որ կողքից կայքեր կոտրում են, բայց իրանք տենց ինչ որ բրախած կայքեր էլ կան, այդ տենց բան չի տենց։ Ինչու պաշտպանիչ բաներ մենք ունենք պաշտպանվելու այդ կայքերը ջարդելու։ Լսի։ Նայած, գցենք պետական հատվածը, դա ածեն պահում է։ Ո՞նց է պահում։ Այդ ածը որ իմանանք էլ։ Պահում է, էլ 2009 թվականից որոշում կա, որով տեխնիկական ստասարկումը իրանք պահում են։ Բայց սենց պատերազմական օրերին քո համար կարևոր է նաև լրատվականները, չէ՞, այսինքն իրանք նույն հավասարել է շատ դեպքերում ավելի կարևոր են, քան ինչ-որ գովայեմը, որը կարող է մարդ չմտնի էլ այս օրերին, հա, ինչու՞ ի՞նչն է այս մանկական։ Հիմա շատ արագ սենց ձևավորվել են թիմեր, լիքը IT-շնիկներ, ասեմ, որ IT ոլորտը այնց մի ուրիշ ձևի չի երևում, բայց օֆիսները սաղ գործերը բրախել են ու ամեն մեկը իր գծով։ Մենք ունենք IT զորքեր։ Մենք ունենք դե բանակը ունի արդեն քանի տարի հավաքում։ Բայց դա ինչ որ փակ կառույց է, չէ՞։ Հա, ոնց որ ահացան տենց այդ բանակը, բայց հիմա ոնց որ կամավորները գնում են ավտոբուսներով Արցախ, տենց հիմա օֆիսներում նստած միտեղ կայքեր են կոտրում, մյուստեղ ֆեյքեր են բուծում, ոնց էլ դրոն են սարքում։ Ինչ ասես, կատարվում է կողքից, նայես կմտածես ինչ-որ խաղաղ գործունեություն է գնում, բայց ասեմ, որ այն, որ մենակ ես գիտեմ, մի մենակ այսօրվա մեջ հասցրել եմ հանդիպել մի 10 թիմ։ Նախ ուզում եմ իսկապես շնորհակալություն հայտնեմ ամբողջ հասարակության, այն որ հիմա համացանցում ամենադեպս շատ քիչ կա ինչ որ իրար փնովելու դատապարտել։ Չեմ էլ տեսել, հա։ Կան շատ ուկենտի ձիոտներ կան, ասենք, դե այդ ամեն տեղը շատ հատուկ են։ Չէ, բաները դա տարօրինակ կա։ Մեծ մասը իհարկե զգալի մասը, հիմա մոռացել է իրանց համ բացակայությունները, կոնֆլիկտը չկա, ներքաղաքական ազգային պատկանելիություն եւ վիրավորանքներ, կոնֆլիկտներ, բաներ չկա։ Դա շատ գովելի, ափսոս իհարկե, որ միայն վտանգի առաջ են կարողանում այսպես միավորվել, բայց դա դել է նորմալ էլի, հա։ Իսկ թվում է դա միշտ տենց է եղել, մեր մոտ տենց էլ կմնա, պետքա հարմարվենք։ Ուղղակի դեկես միշտ կա, ես այնպես է տակիր, ես երբեք չեմ վախեցել պատերազմի ժամանակ, ասենք սովոր եմ, որ պատերազմը ասենք հա ինչ որ դա կասնիկը գնա եւ ես հետո եմ վախենում, որովհետեւ միշտ այդ էլ որ անցնում է, ասենց մարդիկ ասես թուլանում են ու սկու գնաց բազարը, հասկանում ես, որ այդ դա 16-ը քեզ օրինակ, այո, լավ կլինի իհարկե, որ այս գործությունը մնա եւ դե սա այն հենց պատերազմն է, որ համացանցը մեզ օգնի միայն։ Կուզեի խոսեի նախաձեռնության մասին, որը շատ հետաքրքիր նախաձեռնություն է արել մեր IT-շնիկները, թե ինչպես ուղարկել այս, ասենք, օգնությունը, հա, կլինի դա դեղորայք, կլինի կարևոր իրեր, շոր, արյուն հանձնել եւ այլն։ Այն կոչվում է For Victory, այսինքն հանուն հաղթանակ, այսպես կարելի թարգմանել։ Մի երկու խոսք պատմի եւ իհարկե հերապացուցուց կտաս, որպեսզի մեր հերոսատուղը լավ ասա։ Լսի, ես կարող եմ ասել, որ իմ համար շատ օգտակար է ու կարևոր, որովհետև ահա որ քանակի մարդիկ հատկապես դրսից էս ոնց անեմ, ոնց օգնեմ, այդ պատկերացում ես ինչքան մարդ կա, որ սենց ձեռները դողում են, չի իմանում ոնց ինչ որ իմանան։ Ես ընկերներս ուղարկում եմ տարբեր երկրներից, էս շեր արա, էս դրամասի խոսա, էս բան լսի, ասեմ գործոս բան, էսա For Victory, տեսեք, ձեզ համար կա հաշվի համարները, կա ամեն ինչ, ուզում եք փող ուղարկեք, ուզում եք կոշիկ ուղարկեք, ինչ ուզում եք արեք։ Հա, այնպես որ հիմա սենց արագ ուղարկում եմ, էլ ժամանակ չեմ ծախսում, ինչ որ copy paste անեմ, ստեղից հաշիվ ուղարկեմ, այնպես որ
Այդ լավ գործ, հա, ու գիտես, որ ստուգված է, այդ էլ է, ախր տենց հաշի, բան, ինչ ասես կարող լինի, հաշվի համար։ Չէ, դա ստուգված է հաստատ, մենք անգամ գիտենք ով է արել, գիտենք այդ IT ոլորտի աշխատողներին, այդ մասնագետներին, օֆիցիալ բանը այսպես ասած, և այդ կայքով կարելի է համակարգել ձեր բոլոր բարի ցանկությունները, հա, արյուն հանձնելուց սկսած, վերջացրած, այսպես ինչ-որ իրեր ուղարկելուց, փող հավաքելուց, ի դեպ կարելի համ դոլարով, համ ռուբլիով, համ եվրոյով, դրամով, ինչով կուզեք։ Հիմա ես կխնդրեմ, որ դու ասենք հեռախոսով այդ… Ես ասենց բաժիններով, հա, օրինակ նայում ես անհրաժեշտ պարագաների կիսվելու հետ կապված, նայում ես ամեն վարչական շրջանի տվյալները, ես իմ կրթության հետ կապված, առաջին բուժօգնության հետ կապված, ես է, օրինակ արյուն հանձնելը, այստեղ օրինակ, այս լիքը կարևոր բան կարելի է, օրինակ կարող ես հանձնել, թե չէ, որովհետև մարդիկ գնում հասնում են դեղ, պարզվում է, օրինակ ես իմ կորոնայով հիվանդները ինչ որ ժամանակ պետք է անեն, բան, հա, այսպես հակացուցումները, մանրամասն, այսպես գումարը, դե պարզ է, համահայկական հիմնադրամն է, գիտեք, այսօր հավաքում, կամ այստեղ կան այն ֆոնդերը, որոնք ստուգված են ու կարելի է գումարը փոխանցել ձևերը ոնց անել։ Մի խոսքով, սիրելի հետևորդներ, բոլոր նրանք, ովքեր որ ուզում են օգուտ տան, փոխանցեն, իրեր հավաքեն, արուն հանձնեն, հենց այդ For Victory այդ կայքը շատ հարմար է դրա համար, կարող եք այսպես ասած օգտվել, իսկ ես շնորհակալություն եմ հայտնում մեր մեդիա փորձագետին Սամվել Մարտիրոսյանին, ձեզ բոլորին մաղթում եմ հաղթանակ։